Գյուրջան Կասկադ, ցանկացած համեմատություն մեր օգտին է։ Բարև ձեզ, սիրելի բարեկամներ, ժամը 21:30։ Ինչպես միշտ այս ժամին եթերում մեդիա պոստֆակտումն է։ Երեկոյան տեղի ունեցավ մի իրադարձություն, որին թերևս բոլորն էին սպասում։ Իսրայելական բանակը մուտք գործեց Լիբանանի տարածք։ Այլ խոսքով սկսվեց ցամաքային պատերազմ։ Իհարկե ֆորմալ առումով Իսրայելը ներխուժել է Լիբանան, նրա ֆորմալ թիրախը ըստ բոլորն է, բայց բոլորս հասկանում ենք, որ Իսրայելի գործողությունների իրական նպատակը մեր հարևան եւ բարեկամ երկիր Իրանի Իսլամական Հանրապետությանը պատերազմի մեջ ներքաշելն է։ Մեր ցավոր արևելքում այս էսկալացիան խիստ վտանգավոր հետևանքներ կարող է ունենալ Հայաստանի համար։ Ամենաառաջին բանը, որ մտներովս անցնում է, դա այն է, որ Լիբանանում, նաև Իրանում հազարավոր հայեր են ապրում, իսկ էսկալացիայի խորացումը այդ մարդկանց կյանքը կարող է վերածել դժողքի, հետևաբար նրանք գուցե հարկադրված լինեն թողել իրենց տները։ Մյուս կողմից այլ քաղաքական, աշխարհակաղակական վտանգներ նույնպես կան։ Եթե Իրանի Իսլամական Հանրապետությունը ինչ-որ արձագանք ցույց չտա, ապա Իսրայելի գործողությունների հետևանքով էապես թունարանալու է Իսլամական Հանրապետության ազդեցությունը տարածաշրջանում, իսկ դա համաձայնեք Հայաստանի համար լավ լուր չի, մանավանդ որ Իրանի Իսլամական Հանրապետությունը թերևս աշխարհում այն բացառիկ երկիրն է, որը խիստ սկզբունքային դիրքորոշում ունի Հայաստանի տարածքային ամբողջականության պահպանման հարցում։ Բայց մյուս սցենարը ոչ պակաս վտանգավոր է։ Եթե այնուամենայնիվ Իսրայելը հասնի իր նպատակին եւ մեզ պատերազմ բռնկվի Իրանի Իսլամական Հանրապետության մասնակցությամբ, ապա պետք է արձանագրել, որ Արևմուտքի եւ Իսրայելի աշխերում շեշտակիկ բարձրանա Ադրբեջանի ռազմավարական նշանակությունը որպես հակաիրանական գործողությունների պլազդարմ։ Այս պարագայում բնականաբար Ադրբեջանը Արևմուտքից եւ Իսրայելից գին է ուզելու, իսկ այդ գինը ցավոք սրտի վճարելու է Հայաստանը։ Այսպիսի վտանգավոր իրավիճակում է հայտնվել տարածաշրջանը, այնուամենայնիվ հուսանք, որ դիվանագիտական լուծումներ այս իրավիճակի համար կգտնվեն։ Մյուս կողմից ինձ հետաքրքիր է, թե ինչով է զբաղված Հայաստանի կառավարությունը։ Արդյոք բարձր իշխանության անվտանգության խորհրդի մակարդակով կան քննարկումներ եւ մշակվում են տարբեր սցենարների համար լուծումներ։ Խիստ կասկածում եմ։ Օրինակ, քննարկվում է այն հարցը, եթե տասնյակ հազար հայեր Իրանից եւ Լիբանանից ստիպված գան Հայաստան, ինչպես է լուծվելու նրանց կեցության հարցը, կամ քննարկվում է քաղաքական հետևանքային իրավիճակի համար, եթե այս կոնֆլիկտի աշխարհագրությունը մեծանա։ Սրանք ռետորական հարցադրումներ չեն, ես հնչեցնում եմ այն ակնկալիքով, որ կառավարությունը ամեն դեպքում դրանք քննարկի։ Եթե արաբական երկրները, գլոբալ հարավի երկրները Ռուսաստանը դատապարտում են Իսրայելի գործողությունները, ապա Միացյալ Նահանգների պետքարտուղարության խոսնակ Միլերը բառացիորեն ասել է. ռազմական ճնշումը կարող է դիվանագիտության համար հնարավորություն բացել։ Եվ սա ասում է պաշտոնական Վաշինգտոնի ներկայացուցիչը։ Տեսեք երկակի ստանդարտներն ու ցինիզմը։ Եթե միջազգային հարաբերություններում ուժն է որոշիչը, ապա ինչ բարոյական իրավունքով է Միացյալ Նահանգները այդ դեպքում մեղադրում Ռուսաստանի Դաշնությանը, որը դարձյալ
իր համար դիվանագիտական հնարավորությունները ըստ Միլլերի տրամաբանության բացում Ուկրաինայում։ Եթե Ռուսաստանի գործողությունները Ուկրաինայում դատապարտելի են, ապա ինչու Միացյալ Նահանգները չեն դատապարտում Իսրայելի ռազմական գործողությունները մեկ այլ ինքնաշխան երկրի Լիբանանի դեմ։ Այսքանը միջազգային թիվ 1 իրադարձության մասին, իսկ հիմա տեղափոխվենք Երևան, այսօր Երևանում է Ռուսաստանի Դաշնության վարչապետ Միխայել Միշուստինը, որը մասնակցում է Եվրասիական տնտեսական միության ֆորումին եւ խորհրդի նիստին։ Բացի ԵԱՏՄ անդամներից Երևանը ժամանել նաեւ Իրան Իսլամական Հանրապետության առաջին փոխնախագահ եւ Ուզբեկստանի վարչապետը։ Երեկ Միշուստինը ի դեպ Թեհրանում էր եւ խիստ կարեւոր հանդիպում է ունեցել, հանդիպել է Իրանի առաջին փոխնախագահ Մուհամեդ Ռեզա Արեֆի հետ, որը Ռուսաստանի վարչապետ Միխայել Միշուստինի հետ հանդիպանը խոսել է Իրանի միջազգային սահմանների փոփոխության անթույլատրելության մասին։ Պատրաստակամություն հայտնել Մոսկվայի հետ համագործակցել Զանգեզուրի միջանցքի հարցում։ Արևի խոսքերը մեջբերում են բառացի. «Մենք ընդգծում ենք տարածաշրջանային բոլոր ոլորտներում համագործակցությունը մեր բարեկամ Ռուսաստանի Դաշնության հետ ամրապնդելու անհրաժեշտությունը, նույնիսկ այնպիսի վիճելի թեմաների շուրջ, ինչպիսին են օրինակ Պարսի ստոցում գտնվող իրանական կղզիները, Զանգեզուրի տրանսպորտային միջանցքը»։ Մենք ընդգծում ենք, որ սահմանի ցանկացած փոփոխություն կանգնեցնի անկայունության եւ ճանապարհ կարդի ոչ տարածաշրջանային տերությունների կողմից չարաշահումների համար։ Եվ այսպես, Իրանի նման դիրքորոշման մասին ես բազմաթիվ անգամներ խոսել եմ, անգամ այն օրերին, երբ 10-15 օր առաջ Զանգեզուրի միջանցքի թեման Թեհրանը սրում էր։ Ես այն ժամանակ էլ ասել եմ, հիմա էլ պնդում եմ, որ դրանով նա ոչ այնքան Ռուսաստանին էր հակադրվում, որքան իր համար խաղի դաշտեր բացում Հարավային Կովկասում, դարձյալ ելակետ ունենալով իր այս սկզբունքային դիրքորոշումը, որ արտատարածաշրջանային որևէ ուշ ռեգիոնում ազդեցություն չպետք է ունենա, առավել ևս չպետք է հավակնի Զանգեզուրի միջանցքի վերահսկմանը։ Այլ խոսքով ասած, Իրանի Իսլամական Հանրապետությունը շարունակում է Մոսկվային հորդորել, որպեսզի նա հավատարի մնա ռուս-իրանական այն համաձայնություններին, որ նրանք ունեն Զանգեզուրի շուրջ։ Իսկ այդ համաձայնությունները ձևավորվել են դեռևս 19-րդ դարում, երբ Գյուլիստանի եւ Թուրքմենչայի հայտնի պայմանագրերով ռուս-իրանական սահմանը ֆիքսվել Արաքս գետը։ Իսկ հիմա վերադառնանք Երևան, այստեղ տեղի ունենում բուրը ներքաղաքական խմորումներ, այսօր որոշեցի ես էլ միանամ իմ պաշտոնավարման դեմ ստորագրահավաքին։ Վարչապետին ներկայացրեցի իմ հրաժարականի դիմումը։ Խորհրդանական կառավարման համակարգում դժվար կլինի նախարարի պաշտոն զբաղեցնելը, եթե նույնիսկ մեկ պատգամավորի հետ դրական համագործակցություն չունենաս։ Ես տեղեկացա, որ խնդիր ունեմ ԿՊ խմբակցության շուրջ 2 տասնյակ պատգամավորների հետ։ Այսպիսի հուզախառն տեքստ է գրել արդարադատության նախարար Գրիգոր Մինասյանը եւ հրաժարական է տվել։ Գրիգոր Մինասյանը իհարկե անհեթեթություն է դուրս տվել, որովհետեւ խորհրդարանական կառավարման համակարգում չի կարող այնպես պատահել, որ նույնիսկ վարչապետ էլ չասեմ նախարարի մասին խնդիր չունենա գոնե մեկ պատգամավորի հետ։ Ընդհակառակը խորհրդանական մեծամասնությունը ներկայացնող կառավարության ներկայացուցիչները որպես կանոն բազմաթիվ, նույնիսկ անհաղթահարելի խնդիրներ են ունենում, օրինակ ընդդիմադիր խմբակցությունների հետ, բայց հրաժարական չեն տալիս, որտեղ դա է խորհրդանական մոդելի տրամաբանությունը։ Հրաժարական կաբինետը կամ որևէ նախարար տալիս են, երբ կորցնում են խորհրդարանական
մեծամասնության աջակցությունը։ Գրիգոր Մինասյանը վախեցել է ասել, որ ինքը հրաժարական է տալիս Նիկոլ Փաշինյանի սարքած խարդավանքի միջոցով։ Նիկոլ Փաշինյանի բնավորությունը այդպիսին է, նա ինտրիգան է, ոչ թե պետական գործիչ, նա խառնակիչ է, ոչ թե քաղաքական գործիչ, նա գերադասում է իր կադրերից ազատվել, ոչ թե նրան անվստահություն հայտնելով, օրինակ, պատասխանատվությունը իր վրա վերցնելով, այլ տակից, կողքից, վերևից, ներքևից, ինչ-որ ինտրիգ է սարքում, իբրև ինքը դրա հետ կապ չունի, հետո այդ ինտրիգի հասունացումով հասնում է ինչ-որ մեկի հրաժարականին, այս դեպքում Գրիգոր Մինասյանի։ Ավելի վաղ նման եղանակով Նիկոլ Փաշինյանը հասել էր Վահան Քերոբյանի հրաժարականին, հիշում եք, նույնիսկ նա չէր ասել այդ մասին Քերոբյանին, ինչ-որ աշխատակազմի ղեկավարը նամակ էր գրել, թե չգիտեմ, ոցաբով էր ինչ-որ տեքստ գրել Քերոբյանին, դրա արդյունքում տեղի ունեցավ նրա հրաժարականը։ Իհարկե Գրիգոր Մինասյանի պաշտոնավարում այս կաբինետում ես անսկզբունքայնության, ժողովրդական լեզվով ասեմ, անթասիբության վառ դրսևորում եմ համարել միշտ, որտեղ եթե իշխանությունը խնդիր ունի նրա հարազատ եղբոր հոր հետ, նրանց ենթարկում է քրեական հետապնդման, այդ դեպքում իմ բանականությունը ինձ թույլ չի տալիս հասկանալ, Գրիգոր Մինասյանը ոնց էր ջան ջիգյար ասում այս մարդկանց հետ, նրանց հետ աշխատում։ Բայց այն ձևը, որ պաշտոնանք արվեց Գրիգոր Մինասյանը, խիստ դատապարտել է, հիմա ԿՊ-ն կասի խորհրդանական լծակն են գործի դրել, այդպես խորհրդանական լծակը գործի չեն դնում, խնդրեմ, եթե համոզիչ փաստարկներ կար Մինասյանին պաշտոնանք անելու, խորհրդանական պրոցեդուրան հրապարակային կարգի դնեիք, ոնց որ կանոնակարգը պահանջում է, նախաձեռնություն ցուցաբերեիք, նիստ անցկացնեիք, անվստահություն հայտնեիք Գրիգոր Մինասյանին, մենք էլ հասկանայինք այս մարդուն ինչի եք տուն ուղարկում, որովհետև այդ դեպքում էլ հարցեր էր առաջանում, նոր իմացաք, որ նա Միքայել Մինասյանի հարազատ եղբայրն է։ Իշեք ուզում, հարգելի ԿՊ-յականներ, պատասխանատվության կանչեք նաև այն մարդուն, ով հաստատ իմանալով, որ Գրիգոր Մինասյանը ձեր քաղաքական թիմի անդամ չէ և Միքայել Մինասյանի հարազատ եղբայրն է, նրան նշանակել էր գործի։ Այդ թե ինչու ԿՊ-յում գերադասում են խարդավանքները, ոչ թե այս հրապարակային ընթացակարգը, որտև նշածս հարցերին պատասխանել չեն կարող։ Եվ վերջապես, սիրելի հայրենակիցներ, ևս մեկ շատ կարևոր թեմայի անդրադառնանք մեր այսօրվա եզրափակիչ թեմային։ Ինչպես գիտեք, Սահմանադրական դատարանը օրեր առաջ վավեր էր ճանաչել, այսինքն Հայաստանի Հանրապետության Սահմանադրության համապատասխան էր ճանաչել դելիմիտացիայի և դեմարկացիայի հանձնաժողովների կանոնակարգը և դա ուղարկվել է խորհրդարան վավերացման, ահա հրապարակվել է Սահմանադրական դատարանի որոշումը, անկախության հռչակագիրը ծնող ին խժռող զավակի կվերացվի, եթե Սահմանադրությունում ամրագրված շրջանակից դուրս մեկնաբանվի։ Հայ-ադրբեջանական սահմանազատման կանոնակարգին վերաբերվող որոշման մեջ գրել են Սահմանադրական դատարանի դատավորներն ու անմիջապես հավելել. Սահմանադրական երկիշխանության նպատակ երբեք այդ փաստաթուղթը չի ունեցել։ Բարձր դատարանը օրերս քննել էր ու որոշել էր, որ Սահմանազատման կանոնակարգը համապատասխանում է Սահմանադրությանը 33 էջանոց որոշման գերակշիռ հատվածը, սակայն ոչ թե Սահմանազատման մասին է, այլ Սահմանադրության նախաբանում ամրագրված անկախության հռչակագրի։ Սահմանադրական դատարանը եզրահանգել է Սահմանադրության նախաբանի, հիմք ընդունելով անկախության հռչակագրում հաստատագրված հայոց պետականության հիմնարար սկզբունքները և համազգային նպատակները, դրույթը չի վերաբերում որևէ սկզբունքի կամ նպատակի, որը ամրագրված չէ Սահմանադրությամբ։ Այսպիսով, սիրելի հայրենակիցներ, տեսեք, թե ինչ է կատարվել։ Նիկոլ Փաշինյանը
Սամնադրական դատարան է ուղարկում դելիմիտացիայի և դեմարկացիայի հանձնաժողովների կանոնակարգը, որը կոնկրետ բան է ենթադրում, Սամնադրական դատարանը փոխանակ քննարկի այդ փաստաթուղթը, ըստ էության իր մեկնաբանություններով, իրավական առումով ուժը կորցրած է ճանաչում անկախության հռչակագիրը կամ առնվազն դրա այն դրույթները, որոնք սահմանադրությունում ուղիղ ներառված չեն։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ Նիկոլ Փաշինյանը ենթարկվելով իր քաղաքակիրթ ընկեր Իլհամ Ալիևի պարտադրանքին, սահմանադրական դատարանին հրահանգել է, որպիսի նրանք այնպիսի ձևակերպումներ գտնեն անկախության հռչակագրի վերաբերյալ, որոնք հարմար լինեն Բաքվի քիմքին։ Այլ խոսքով, Նիկոլ Փաշինյանը մի դավադիր կրակոցով երկու նապաստակ է սպանել։ Եվ այսպես, սիրելի հայրենակիցներ, Նիկոլ Փաշինյանի թեթև ձեռքով Հայաստանի օրենսդրությունը, սահմանադրությունը, անկախության հռչակագիրը դարձել են հայ-ադրբեջանական բանակցային գործընթացի բաղադրիչ, այլ խոսքով դարձել են Ալիևի ագրեսիվ պահանջների թիրախ։ Սա բան է, որը չպտի ներվի Նիկոլ Փաշինյանին։ Եթե նույնիսկ Հայաստանի Հանրապետության սահմանադրությունում կամ վիճահարույց դրույթներ, որոնք վերանայման ենթակա են, դա երբեք և երբեք չէր կարելի կապել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացի հետ ու պետք էր քննարկել այդ գործընթացի ավարտից հետո։ Օրինակ, ես ինքս կարծում եմ, որ երբ որ բոլոր հարաբերությունները կարգավորվեն և այլևս խաղաղության փուլում լինենք, իսկապես մենք մեր կամքով առանց Ադրբեջանի կամ որևէ մեկի թելադրանքի պետք է մեր սահմանադրության մեջ ֆիքսենք դրույթ, որ Հայաստանը տարածքային հավակնություններ չունի աշխարհի որևէ երկրի նկատմամբ։ Բայց զա կրկնում եմ, ոչ թե պետք է հայ-ադրբեջանական կարգավորման գործընթացի մաս լիներ նման քննարկումները, որոնք վերաբերում են մեր սահմանադրությանը կամ դրանում կատարված փոփոխություններին, այլ մեր ինքնիշխան որոշման և իրավունքի։ Բայց քանի որ մենք ունենք ազգակործան պատուհաս Նիկոլ Փաշինյանի դեմքով, այսպիսի նվաստացումների դեռ շատ երկար կհանդիպենք։ Իսկ ինչ վերաբերում է մեր խորհրդարանական ընդդիմությանը, ապա ես խորապես համոզված եմ, որ նրանք կապիտուլյացիայի այս շղթային մասնակից չպետք է դառնան որևէ կերպ, նույնիսկ դեմ խոսելով կամ դեմ քվեարկելով, և խիստ անհրաժեշտ եմ համարում, որպիսի կանոնակարգը խորհրդանում քննարկելուց առաջ ազգային ժողովի զույգ ընդդիմադիր խմբակցությունների պատգամավորները միասնական համատեղ հայտարարությամբ վայր դնեն իրենց մանդատները, դրանով ապա լեգիտիմացնելով այս խորհրդարանը և նրա միջոցով հայ-ադրբեջանական այս խայտառակ գործարքները լեգիտիմացնելու փորձերը։ Այսօր այսքանը, կհանդիպենք վաղը նույն ժամին։ Ֆիրդուս Prime Residence, Երևանի նոր կենտրոնը։